Ամետոնի կետիս հոտնատրես զարի անիշնովովանի է, այս գամոցորվի դա այս պրոբլեմ էվի նամ դուլատ մոյիտխոս գադացվայդ ասխով։ Ամի մացուլ եք չէ նամ նավիճեք, սասիտքոտ գադանդվա։ Ինվորմացի է մի մացուլ որ այունդը կոնդե, սանիք դեպ ունլային նամ ինտերպետից շետվոս կամությորը, Մետղես ուղտեպի կարտոլ դա ապխաս դետեպս, շերեումի ուջախիս ծարմումատ գեննեպս, ռումլեպից բերնի արյան ռոգործ ուղտիչիս մտիանը ծապարտոլոշի, դա մեր պիքրով գարդայի միսարոտ տվեշչու են միսավրեպտ իմազետ ուրասակ էթեպենի սադամիանևի, որգանիզացի էպի ռումնչից է սադամիանևի, սակմիանով է սախալխո դիպլոմատիս գզիտ, իմիսատուսրով չու է խելիշ է ուծխո չերի գեմիս պրոցես, դիալոգս, դա իմ ասրաց հաուցի լեբելի, արոչ են կոնվրիկտիս ունձի մեսի գամոցտի լեբա, իս տկիվիլի ռոմելից մի ղորիվ եմ խարեմ, ռոգործ կարդումա, իսի ապխազուրմամ խարեմ, ամ տկիվիլիս միղմա, չու վիպիքրոտ մոմավալզը, վիպիքրոտ չու Բաք հոգործ էտնիկուրատ ապխազետան, ասև է ապխազետ չիմ ծխորել էտնիկուրատ կարտոր լեպտան, ռոմ լեպտանաց պիքրով առանակլեպ իմ նիշնոլովիս տատուրտես մկոնիա, մատան ուղթերտվիս դամխարեպա իմիտ օմրում, չույն ապխ Ամդին արեքի դարով արյանիք եսետի կարտոլով էր, ուլեմիս արսկի գադմուլբի անակեր դա ուկ է աղաց այն տոբիս կոտխիթաց մատանաց սպիքրով սաչիրու արի ուրդերտովիս եսետի կավշիրիս դամխարևվվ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 վ կոնտակտեպիս դամխարեպիս, թու գանախլեպիս, թու կարձելեպիս, թու ասազրիսիս ապխազոր սազոգադո է բաստան, մատի ազրիցրատք մողդը ձալիամ նիշնոլովանի է կարտուլ ապխազորի կոնվրիկտիս մոգարեպիս սակիտխեպտան մի թունցա սավուբարի գաստամ խոլոտ կարտուլապխազուրի շերեուլի ոջախեպիս նիշնելով բաս։